Սրտամկանի սուր ինֆարկտը դա սուր առաջացած վիճակ է, որը բնութագրվում է սրտամկանի ինչ-որ հատվածի մերոկացումով կամ նեկրոզով. Այս վիճակի պատճառը հանդիսանում է հիմնականում սիրտսնուցող զարկերակներից որևէ մեկի սուր խցանումը, որը լինում է աթերոսկլերոզիկ վահանիկի պատրվածքի և թրոմբոզի պատճառով. Այս վիճակը սուր իրավիճակ է և ուղեկցվում է շատ հստակ գանգատներով, հիմնականում կտրուկ առաջացած ցավով կրծքավանդակում, որը տեղակայվում է հետկրծոսկրային շրջանում, կարող է տարածվել դեպի աջ և ձախ կեսերը, ունի սեղմող ճնշող բնույթ և կարող է ճառագայթել դեպի կոկորդ, ատամնաշար, ստորին ծնոտ, ուսագոտիններ, նախաբազուկներ և մատներ. Ցավը ուղեկցվում է սառը քարտարտադրությամբ և մահվան վախով։ Նման տեսակի գանգատներ ունենալուց անմիջապես պետք է զանգահարել շտաբ բուժօգնություն և ինքնուրույն բժշկական միջամտությունները այս իրավիճակում անթույլատրելի են, քանի որ կարող են բերել ոչ ցանկալի կամ որոշ դեպքերում ճակատագրական հետևանքների։ Սրտամկանի սուր ինֆարկտի նախորդում են նախաինֆարկտային նոպաները, որոնք կարող են տևել մի քանի օր կամ մի քանի ամիս և ուղեկցվում են նշված գանգատներով, բայց ավելի մեղ տեսակով և շատ ցանկալի է, որ պացիենտը դիմի հիվանդանոց նախաինֆարկտային վիճակում, քան արդեն զարգացած սրտամկանի ինֆարկտով։ Ժամանակակից բժշկությունը հնարավորություն է տալիս սրտամկանի սուր ինֆարկտի դեպքում շատ արագ և օպերատիվ կերպով վերաբացել խցանված զարկերակը և վերականգնել սրտամկանի սնուցումը։ Դա կատարվում է անգիոգրաֆիկ լաբորատորիայում, դա հատուկ վիրասրահ է, որը հագեցված է հատուկ սարքավորումներով և այդտեղ աշխատում են հատուկ վերապատրաստված մասնագետներ, որոնք բարակ նուրբ կատետրների միջոցով պերիֆերիկ ծայրամասային զարկերակներից մուտք են գործում դեպի սիրտը սնուցող պսակաձև զարկերակներ և կատարում են ռենտգեն նկարահանումներ։ Այդ հետազոտությունը կոչվում է կորոնարոգրաֆիա։ Կորոնարոգրաֆիան թույլ է տալիս շատ արագ հայտնաբերել խցանված զարկերակը և խցանված զարկերակի սեգմենտը և անմիջապես կատարել վերաբացում, անհրաժեշտության դեպքում արկա տրոմբի հեռացում, որը բժշկական տերմինով կոչվում է թրոմբեկտոմիա, և հիմնականում այս միջամտությունը վերջանում է անգիոպլաստիկայով, անոթի պլաստիկայով, ստենտի տեղադրման միջոցով։ Ստենտավորումը դա միջամտություն է, ոչ վիրաբուժական, քանի որ կտրվածք չի լինում այդ միջամտության ժամանակ, այլ կատետրների միջոցով է կատարվում, որը թույլ է տալիս սրտամկանի սուր ինֆարկտով հիվանդին ցուցաբերել շատ արագ որակյալ օգնություն, որը վերականգնում է սրտամկանի սնուցումը և հիվանդներին թույլ է տալիս շատ արագ վերադառնալ առօրյա կյանքին, իջեցնում է մահացությունը սրտամկանի սուր ինֆարկտի ժամանակ և իջեցնում է հաշմանդամության հավանականությունը։ Բացի դեղորայքային և վիրաբուժական բուժումից, սրտամկանի սուր ինֆարկտի բուժման և կանխարգելման գործընթացում շատ մեծ նշանակություն ունի նաև առողջ ապրելակերպը և ռիսկի գործոնների կառավարումը։